24 News-ին հասած տեղեկություններով Արագածոտնի թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանի եւ թեմի քահանաների տներում խուզարկություններ են կատարվել եւ վերջիններս բերման են ենթարկվել Հովհաննավանքի քահանա Տեր Արամի հաղորդման հիման վրա։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հանրային եթերում Տեր Արամ քահանա Ասատրյանը հայտարարել էր, թե ընդդիմադիր հավաքներին մասնակցել է վերադասի հրահանգով։ Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանը նշել էր, որ Տեր Արամը խնդիրներ է ստեղծել հոգեւոր ծառայության համար եւ այն շարունակելու պարագայում ստիպված են լինելու կարգալույծ անել Տեր Արամին։ Արդեն այսօր առավոտյան Մայր Աթոռի տեղեկատվական համակարգի տնօրեն Տեր Եսայի քահանա Արթինյանը հայտնել է, որ ձերբակալվել է Սաղմոսավանքի հոգեւոր հովիվ Տեր Փառեն քահանա Առաքելյանը։ Խուզարկել են Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանի տունը։ Արագածոտնի թեմի առաջնորդի եւ Սաղմոսավանքի հոգեւոր հովիվ Փառեն քահանա Առաքելյանի ձերբակալություններն իրականացրել են ԱԱՑ աշխատակիցները։ Հավելենք, որ այս պահին Երևան քաղաքի քննչական կոմիտեում են գտնվում Տեր Փառեն, Տեր Մանուկ, Տեր Հայկ, Տեր Մկրտիչ, Տեր Ղևոնդ քահանաները։ Այս մասին 24 News-ի հետ զրույցում հայտնել է փաստաբան Արա Զոհրաբյանը։